Ադրբեջանը կողմը գրագած է գարմիր շուգայի թիրքերեն, դուժածներ չկան, Արցախի մարդու իրավունքներով պաշտպան։ Եվրահանձնաժողով աջակցություն պիտի դրամատրի Հայաստանին օտանավային անվտանգությունը բարելավելու համար։ Լավրով ընդգծեց Ռուսաստանի առանցքային թերը Հայաստանի և Ադրբեջանի միջև վիճառույթ հարցերու լուծման գործին։ Բլինքեն և Չավուշօղլուն քննարկած են հարավային Կովկասի իրավիճակը։ Ամերիկայի պետական քարտուղարը ողջունեց Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղղակի երկխոսությունը։ Մհեր Գրիգորյան մասնակցեցավ Եվրասիական երկրորդ համակումարին։ Արդակին գործոց նախարարի մամլոք արդուղարը չի բացարեր Ստոկհոլմի մեջ Միրզոյանի և Բայրամովի հանդիպումը։ Քեղարքունիքի մարզբետն ու Ռուսաստանի դեսպանը անդրադարձած են մարզի մեջ ռուսական ընկերություններու գործունեության։ Իրանի և Աֆղանիստանի միջև փախումները գասեցված են Խաթիբզադե։ Ադրբեջանի ոստիկանությունը ուժով ցրած է Բաքվի կետրոնի եղած բողոքի շարժումը։ Հաստատված է կորոնայի հիվանդության 558 դեպք, առողջացած է 716, մահացած 21 անձ։